Աշխատաշուկայում պահանջված և մրցունակ մասնագետ դառնալու համար կարևոր է մասնագիտության ճիշտ ընտրությունը։ Իսկ մասնագիտություն ընտրելիս անհրաժեշտ է հաշվի առնել սեփական հակումները, նախասիրությունները, ունակություններն ու հետաքրքրությունները։ Յուրաքանչյուր անձի կյանքում լուրջ հարց է ինչ մասնագիտություն ընտրել, ուր գնալ ուսանելու։ Եվ Գեղարքունյաց աշխարհում Գավառի պետական համալսարանը ստանձնել է հենց այդ դերակատարությունը։ Դպրոցների շրջանավարտներին մենք առաջարկում ենք ժամանակակից մասնագիտական կրթական ծրագրեր։ Բայց որ շատ կարևոր է, համալսարան մուտք գործելով արդեն դիմորդը, այնուհետև ուսանողի կարգավիճակում հայտնվում է ողջ համալսարանական աշխատակազմի ուշադրության հոգացության կենտրոնում։ Գավառի պետական համալսարանում իրականացվում են թվով 16 բարձրագույն մասնագիտական կրթական ծրագրեր բակալավրիատում, ինչպես նաև 13 ծրագրեր մագիստրատուրայում։ Բուն առաջարկում է նաև գիտակրթական ծրագիր ասպիրանտուրայում։ Ես խորհուրդ կտայի միասնական քննությունները շատ հայտագրել, որովհետև, ինչպես գիտենք, դիմորդները իրավունք ունեն 10 մասնագիտության գծով բուհերում ներկայացնելու հայտեր, 2-ը անվճար, 8-ը վճարովի տեղերում։ Եվ շատ հաճախ, երբ աշակերտը չի հայտագրել համապատասխան քանակի քննություններ գիտելիքների տեստավորման կենտրոնի կողմից կազմակերպող, արդեն սահմանափակ են լինում հայտերը, որոնց գծով նա կարող է պայքարել։ Գավառի պետական համալսարանի 2018 թվականի բակալավրիատի ընդունելության քննությունների ցանկում արվել են շատ փոփոխություններ հոգու դիմորդների։ Միջակայք մասնագիտությունների գծով նախկինում մրցութային համարվող և միասնական կարգով հանձնվող քննությունները դարձել են ոչ մրցութային, այսինքն փոխանցվում են ատեստատից։ Այսինքն քննություններ, որոնք նախկինում հանձնվում էր միասնական ձևաչափով, մի քանի մասնագիտությունների գծով տեղափոխվել է ոչ մրցութային քննությունների ձևաչափ, դա նշանակում է, որ կարող ենք վերցնել նրանց ավարտական գնահատականները։ Նույնիսկ եթե դպրոցի ավարտական քննություններում չի հանձնում տվյալ առարկան, ապա գնահատականը փոխանցվում է նրա տարեկան գնահատականը։ Ինչպես գիտենք, ընդունելության քննությունների ցանկում մեկ աստվանշով նշվում է ոչ մրցութային գնահատականները, դպրոցից տեղափոխվողը, իսկ երկու աստվանիշով նշվում են այլ քննությունները, որոնք, եթե անվճար տեղերում է մրցույթին ուզում մասնակցել, պետք է հանձնել միասնական ձևաչափով, իսկ վճարովի տեղերում հանձնելու համար միասնական ձևաչափով հանձնելու կարիք չկա, դրանք փոխանցվում են իրենց ատեստատից։ Նելլի Կուտուզյանի տեղեկացմամբ հանրակրթական դպրոցների նախկին տարիների շրջանավարտները միասնական քննությունները պետք է հայտագրեն իրենց բնակավայրերի ավագ դպրոցներում։ Ներկայացնեմ մասնագիտությունների քննությունները ըստ կրթական ծրագրերի և միաժամանակ նշելով այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել 2017 թվականի ընդունելության և 2018 թվականի ընդունելության քննությունների համադրմամբ։ Տարական մանկավարժություն և մեթոդիկա մասնագիտական կրթական ծրագրում պետք է հայտագրել հայոց լեզուն միասնական ձևաչափով, իսկ մաթեմատիկան նշված է երկու աստղանիշով։ Դա նշանակում է, եթե աշակերտը ուզում է պայքարել անվճար տեղերի համար, պետք է հանձնի միասնական քննություն, եթե ոչ, ի սկզբանե որոշել է հայտագրել միայն վճարովի տեղեր, այն կփոխանցվի իր ատեստատից և կարիք չկա հանձնելու։ Կենսաբանություն կրթական ծրագրում կենսաբանության գրավորը կհանձնեն միասնական ձևաչափով, քիմիան կամ ֆիզիկան նշված է երկու աստղանիշով, դրանք և հայոց լեզուն մեկ աստղանիշով, համարվում է հայոց լեզուն ոչ մրցութային, կփոխանցվի ատեստատից, իսկ քիմիան կամ ֆիզիկան անվճար տեղերի համար պետք է գետքով հանձնի, իսկ վճարովի համար դրա կարիքը չկա։ Անգլերեն լեզու գրականություն բաժնում հանձնում է միայն անգլերեն գրավոր, բանավորը հանձնում է Գավառի պետական համալսարանում, իսկ հայոց լեզուն նշված է մեկ աստղանիշով, դա նշանակում է, որ փոխանցվում է նրա ատեստատից։ Տնտեսագիտության ոլորտի 3 մասնագիտությունները՝ հաշվապական հաշվառում և հարկում, ֆինանսներ և տնտեսագիտություն, հանձնում են նույն քննությունները՝ մաթեմատիկա գրավոր, հայոց լեզու գրավոր միասնական ձևաչափով, իսկ օտար լեզուն նշված է երկու աստղանիշով, այսինքն եթե ի սկզբանե աշակերտը որոշել է անվճար տեղերի հայտ ներկայացնել այս մասնագիտություններով, անպայման պիտի հիմա հայտագրի օտար լեզուն ևս միասնական հանձնելու, եթե ոչ վճարովի, ապա նա կարող է ուղղակի միասնական չհանձնել և կտեղափոխվի իր ատեստատից։ Դեղագործական քիմիա բաժնում հանձնում է քիմիան գրավոր, կենսաբանությունը կամ ֆիզիկան իր ընտրությամբ նշված է նորից երկու աստղանիշով, անվճար տեղերի համար կհանձնի միասնական, վճարովի համար կարիք չկա, և հայոց լեզուն վերցվում է նրա ավարտական ատեստատից կամ, եթե միջին մասնագիտական կրթություն ունի, իր համապատասխան դիպլոմից։
Համակարգչային ճարտարագիտություն բաժնում հանձնում են մաթեմատիկան գրավոր միասնական ձևաչափով, ֆիզիկան նշված է նորից երկու աստղանիշով, քանի որ այս մասնագիտության գծովել ունենք անվճար տեղեր, կարող են ֆիզիկան հայտագրել, բայց եթե հանկարծ միասնական քննությունը անհաջող ելք է ունենում, նա կարող է վճարովի համակարգի մրցույթին ևս մասնակցել։ Սերվիս բաժնում հայոց լեզուն նախկինում մրցութային էր, այսինքն հանձնում էին միասնական ձևաչափով, այժմ հայոց լեզուն տեղափոխվում է ատեստատից։ Գավառի պետական համալսարանում առկա են նաև անվճար տեղեր։ Դրանք ըստ մասնագիտությունների նշված են տեղեկատվական թերթոններում և համալսարանի պաշտոնական կայքի դիմորդ բաժնում։ Համալսարանի կրթական ծրագրերում առկա են անվճար տեղեր, որոնք ենթակա են փոխատեղման կուրսից կուրս, ելնելով ուսանողների առաջադիմության տվյալներից իրականացվող մրցույթից։ Այսինքն, եթե նույնիսկ ուսանողը չընդունվի անվճար տեղերում և առաջին կուրսից սովորելուց հետո առաջադիմության արդյունքներով փոխատեղման արդյունքում նա կարող է արդեն հայտնվել անվճար ուսուցման համակարգում։ Յուրաքանչյուր ուսանողի կրթական կարիքները բացահայտվում են, և որ դարձյալ շատ կարևոր է, բացահայտվում է նրանց ընտանիքների սոցիալական վիճակը։ Համալսարանում կիրառում ենք ուսման վարձավճարների շատ ճկուն համակարգ, և նյութական, և բարոյական խրախուսանքի միջոցներ։ Ներգրավում ենք բազմաթիվ հովանավորների, բարերարների և ուսանողների ընտանիքների սոցիալական բեռը թեթևացնում ենք։ Եթե ֆինանսապես հոգում ենք ուսման վարձի բավականին մեծ հատված, դա նշանակում է թույլ ենք տալիս ավելի քիչ պակաս ֆինանսական ծախսերով ստանալ որակյալ կրթություն։ Գավառի պետական համալսարանը եվրոպական շուրջ 80 առաջատար բուհերի հետ իրականացնում է ակադեմիական փոխանակման բազմաթիվ ծրագրեր։ Այդ բուհերում Գավառի պետական համալսարանի ուսանողները կարող են անցնել ուսումնառության որոշակի փուլ, սովորել 1 կիսամյակ կամ ուսումնական տարի։ Համալսարանում գործում են նաև համատեղ ծրագրեր, որոնց ավարտին տրվում է դիպլոմ Գավառի պետական համալսարանի և եվրոպական բուհի կողմից վավերացված։ Մեզ մոտ ուղիղ ճանապարհ է դեպի Եվրոպա։ Եթե մենք շուրջ 29 եվրոպական ծրագրերի անդամ ենք, և եթե Գավառի պետական համալսարանի ուսանողին ֆինանսավորում է Եվրամիությունն ու Եվրախորհուրդը, կրթության հանձնաժողովը յուրաքանչյուր ամսվա համար տալով համապատասխան վճար և ընտանիքների համար իսպառ առանց որևէ լումա վճարելու, ուսանողը ուսանում է Անգլիայում, Գերմանիայում, Պորտուգալիայում, Իտալիայում, Իսպանիայում, Բուլղարիայում, Լեհաստանում, Հունաստանում, Հունգարիայում, շարունակեմ, ցանկը շատ մեծ է, շուրջ 80 համալսարաններ, եվրոպական բուհեր, կազմակերպություններ, և մեր դասախոսներն են ակադեմիական շարժունության ծրագրերին մասնակցում, եվրոպական բուհերում կատարում են մանկավարժական հետազոտական աշխատանք, և նաև հրավիրում ենք փոխադարձության սկզբունքով եվրոպացի մասնագետներն են լինում մեզ մոտ։ Հենց այս պահին մեր ուսանողները եվրոպական տարբեր բուհերում ուսանում են։ Անցած շաբաթ ևս ուսանողների հերթական խումբը մեկնեց Եվրոպա, թե բակալավրիատից, թե մագիստրատուրայից, ընդ որում անաչառ, ազնիվ, արդար, մաքրամաքուր համալսարանական միջավայրում։ Բակալավրում երկրորդ կուրսում հնարավորություն եմ ստացել 1 տարի սովորել Իսպանիայի Վալենսիայի Պոլիտեխնիկական համալսարանում, և մագիստրատուրայում ևս 6 ամիս Ռոմի Սապիենց համալսարանում, թե այս ժամանակահատվածում, թե Գավառի պետական բուն Գավառի պետական համալսարանում անցկացրած ժամանակահատվածում բարելավել եմ իմ կրթական որակներս, ձեռք եմ բերել մասնագիտական նոր հմտություններ, որոնք ապագայում կիրառելու եմ իմ աշխատանքային գործունեության մեջ։ Ուսանողը գալով Գավառի պետական համալսարան ստանում է գիտելիքներ, ինչպես նաև ձեռք բերում հաղորդակցման, լեզվական, կյանքի հմտություններ և ինքնաարտահայտման հնարավորություն։ Արդյունքում Գավառի պետական համալսարանի շրջանավարտները կարողանում են իրենց լավագույնս դրսևորել աշխատաշուկայում։ Այս տարի ավարտելու եմ մագիստրատուրան։ Այս 6 տարիների ընթացքում Գավառի պետական համալսարանը ինձ թե կրթական, թե մարդկային առումներով մեծ առաջընթացի հնարավորություններ է տվել, մասնավորապես բուհի հետ կապ այնքան ամուր է դարձել, որ ապակա պլաններում ևս կա այդ գործունեությունը շարունակելու հեռանկարը, և ապագայում ինչու ոչ նաև պլանավորում եմ համալսարանում սովորել ասպիրանտուրայում։ Ղարաբաղցյանների ընտանիքն այն հաջողակներից է, որի անդամները բուհին կապված են բազմաթիվ թելերով, կրթությունից մինչև նորակազմ ընտանիք։ Շուրջ 10 տարի աշխատում եմ Գավառի պետական համալսարանում, և Գավառի պետական համալսարանի համար դարձել է ոչ միայն աշխատանքի վայր, այլև Գավառի պետական համալսարանի հետ կապված ընտանիքան թելերով։ Ավագ գործից արդեն սովորում եմ ասպիրանտուրայում,
կրտսեր որդից ծառայելով Հայոց բանակում վերադարձել է ուսման եւ այստեղ գտել է իր երկրորդ կեսին եւ արդեն 3 զավակներ է ծովում համասարանում։ Ընդունվելով Գավառի պետական համասարան սովորեցի բակալավրիատում։ Ուսումնառության տարիներին ուսումը շարունակեցի մեծ Բրիտանիայի Սվանսի Մետրոպոլիտենի համալսարանում, այնտեղ ստանալով թելեզվական թե մասնագիտական ընդդություններ։ Այնուհետև վերադառնալով ընդունվեցի մագիստրատուրա, այն ավարտելով երիտասարդությամբ կատարեցի իմ հաջորդ քայլը՝ ընդունվեցի ասպիրանտուրա։ Ներկայումս աշխատում եմ իմ դիսերտացիայի վրա։ Շատ շնորհակալություն մեր մայր բուհին։ Գավառի պետական համալսարանում սովորելը Գագիկի եւ Աննայի համար դարձավ ճակատագրական։ Նրանք բուհում ծանոթացան եւ համասանական միջավայրում միմյանց ճանաչեցին։ Ուսումը շարունակել եմ նաեւ Արմերիա, Իսպանիա Արմերիա քաղաքի համասարանում։ 6 ամիս սովորելուց հետո նորից վերադարձել եմ Գավառի պետական համասարան։ Իմ ուսման ընթացքում Գավառի պետական համալսարանի շնորհիվ գտել եմ իմ երկրորդ կեսին, որի համար երախտապարտ եմ համալսարանին։ Ես ընդունվել եմ Գավառի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետի ֆինանսներ բաժին։ Համալսարանում ուսումնառության տարիներին ունեցել եմ մեծ ձեռբերումներ, դարձել եմ ուսանողական խորհրդի քարտուղար, մասնակցել եմ բազմաթիվ սեմինարների եւ համալսարանի իստվել է շատ գիտելիքներ։ Սակայն այդ ամենից բացի Գավառի պետական համալսարանը մեզ համար դարձել է մայր բուհ, այն մեզ համար դարձել է մի ընտանիք եւ խթան է հանդիսացել, որպեսզի ես կարողանամ այս համալսարանում գտնել իմ երկրորդ կեսին եւ կազմել իմ ընտանիքը։ Գավառի պետական համալսարանի ռեկտորատը եւ պրոֆեսորադասախոսական անձնակազմը դիմորդներին խորհուրդ են տալիս կատարել մասնագիտական ճիշտ ընտրություն։ Սիրով հավիրում եմ բոլոր նրանց, ովքեր հետաքրքրում են համալսարանի մասնագիտություններով, այցելել համալսարան չորեքշաբթից կիրակի, մեր դռները բաց են բոլորի առջև։ Ընդունելությանը վերաբերող հարցերով հստակ խորհրդատվություն ստանալու համար ցանկացողները կարող են դիմել Գավառի պետական համալսարան, ինչպես նաև այցելել համալսարանի պաշտոնական կայք gsu.am հասցեով։